մեր պարերը հիմնականում շարժվում են դեպի աջ ուղղություն։ Երբ որ մարդկանց կյանքում վատ բան է եղել, իրենց կարծիքով, օրինակ, շատ անձրև ա եղել կամ անձրև չի եկել կամ ինչ որ վատ դեպքեր ա պատահել, որոնք որ մարդիկ կարծել են, որ դա վատ ա, մարդիկ պարել են պարեր, որոնք գնում են ավելի ձախ։ Օրինակ, մենք ասում ենք հաջողություն, երբ որ բարի մաղթանք ենք ասում, նկատի ունենք աջ ուղղություն։ Ասում ենք գործերդ աջ լինի, առ աջ բառը էլի նշանակում է առ աջ, դեպի աջ, պահի աջ, ուղղությունը դեպի աջ։ Եվ ձախը բացասականի խորհուրդ ունի։ Մենք ասում ենք ձախողում, նշանակում է ձախ ուղում։ Ասում ենք ձախորդություն, ձախ ուղղորդություն նկատի ունենք։ Հիմա մեր պարերը, որ հիմնականում դեպի գնացեն աջ, աջ ուղում, եւ երբ որ վատ բան է եղել, մի փոքր ձախ պարեր ենք պարել, իմ հասկանալով նույն ձև մարդը փորձել է իր խմբով դա անի։ Դեպի աջ պտույտ ա ուղարկել իր այդ վիբրացիայով էներգիան, եւ երբ որ կարծել է, որ վատ բան ա եղել, իր կարծիքով ամենայն հավանականությամբ սինխրոնիզացումից հետ ա ընկել եւ փորձել ա մարդը սենց մի քիչ հետ պարանի, որ համընկնի, ոնց որ աստղանիվը աստղանիվին համընկնի եւ շարունակի դեպի աջ պտույտ անել։